Սուտը իշխում է, ամեն մի հարցուն իմ մեկ պատասխան։ Այս օրերին տեսնելով Հայաստանում և ընդհանրապես աշխարում ինչ է կատարվում, վերջապես իմ էջի վրա մի էջ բաց է, նամակներ էի ստանում, այժմ դա էլ են փակել, որպեսզի չստանամ և չպատասխանեմ ձեր հարցերին, բայց մեր տղաների մոտի հարցերին նույնպես կպատասխանեմ, բազմաթիվ հարցեր կան, և հենց ֆիլմը ներկայացնելուց կհասկանաք, որ բոլորիդ հարցերի պատասխանը կլինի, և նորից բերեք ամեն մի հարցի համար գտնենք միայն մեկ պատասխան։ Սկսենք սկզբից։ Աշխարհում տարբեր կազմակերպություններ, տարբեր պետություններ, անհատ մարդիկ բարձրացնում են այն հարցը, որ Արցախում տեղի ունեցել ցեղասպանություն, բայց ինչպես հայերից մեկն է ասում, Հռոմի պապից կաթոլիկ, և այս կաթոլիկ պոռնիկն է լուր, և այս պոռնիկն է լուր։ Հիմա պատասխանեմ, ինչ են սրանք լուր, ձեր հարցի պատասխանը։ Սա լուրը է նրա համար, որովհետև հայկական հողերի մի մասը Քուր Արաքսյան, որը գտնվում է Ադրբեջանում, որ սովետական միությունը տալիս էր Ադրբեջանին, Հռոմը այդտեղ նույնպես ուներ, Վատիկանը նույնպես ուներ իր փայաբաժինը, և սա Հայաստան գալուց հետո այս պոռնիկը գնաց նաև Ադրբեջան ստորագրելու, որ Ադրբեջանը այդ հողերի դիմաց իրենց վարկ պետք է վճարի, անդադ թարմացրեց պայմանագիրը։ Այսինքն ձեր կարծիքով քրիստոնեություն և ձեր աստվածը, որ ձեզ պետք է փրկի, ձեր աստվածը թքեց համաշխարհային, ձեր աստվածը Հռոմի պապի օգնությամբ թքեց ձեր արցախցիների և ամբողջ հայ ազգի վրա, նույնը այս Վաշխառում։ Սրանով ինձ թվում է դուք ունեք բոլոր հարցերի սրանց պատասխանը, և սա նույնպես ինչպես սա կախված անձնավորություններ են, ոչ թե սրան եկեղեցին է ընտրում, այլ Նիկոլը ցանկացած պահի սրան կարող է անել մեկ ուրիշի դնել, այսինքն սրանք նույնպես ՖՍԲ-ի լրտեսներ են և աշխատում են միայն ալանդ-թալանի համար, իսկ սրա մասին սրանք ճիշտ է ձեզ ներկայացնում են, որ սա գնում է իզայլական ռաբինի ձեռքն է համբուրում, բայց ռաբինն էլ իր հերթին այդ Վատիկանում հավաքված գումարները ուղարկում է Անգլիա, այնպես որ սա նույնպես կախյալ տականք է, և այն ինչ կատարվում է աշխարհում, հենց սրանց միջոցով է նույնպես կատարվում։ Եվ էստեղ շեշտեմ նաև, որ ցանկացած Հռոմի պապ եղել է շատ լեկտի ամպետ կենթանի, բացի Բենեդիկտից, Բենեդիկտը հասկացավ, որ իրեն օգտագործել են ինչպես ամբողջ գերմանական ազգը խարդախությունների, կեղծիքների համար, Բենեդիկտը դուրս եկավ և այս ոչխարին նշանակեցին, իսկ այս ոչխարը հլու հնազանդ, ինչպես նաև բոլոր Հռոմի պապերը կատարում է տերերի հրահանգները, միևնույն ժամանակ, երբ որ 17 թվականին էր կարծեմ, թե 16-ին, երբ որ սա եկավ Հայաստան, արդեն ինձ պարզ էր, որ այստեղ հայերի ցեղասպանության հարց է լինելու, քանի որ եւ այն Լեյան Պավել II-ը եւ սա նույնպես որտեղ գնում են, ապա դրանից հետո այդտեղ պատերազմ է տեղի ունենում, այնպես որ երբ որ սա լուր է, դա ավելի լավ է, քան որ սա հաճար։ Այսքան այս հարցի վերաբերյալ, հաջորդ հարցը. Ինչի համար Արցախը տվեցին և աշխարհը լուր էր։ Այս օրերին աշխարհը դատարկվեց ամբողջությամբ, ինչի համար, քանի որ այս պոռնիկը, որը հանդիսանում էր
իբր ղեկավար իր երկրի, ես բարերը չեմ օգտագործում, որպիսի էջը նույնպես չփակվի հենց YouTube-ի կողմից. Այս տականքը նվիրել էր, ճիշտ այս նկարները չէ, ես ունեմ մեկ ֆիլմ հենց այդ թվականներին, կարող եք գտնել այդ ֆիլմը և դիտել, որ նվիրում է Շուշի յուղաներկով նկարը և միևնույն ժամանակ Ղարաբաղյան ծի, և սա ընդունում է ուրախությամբ նույն այս ծիծաղը դեմքին, և հենց այդ ժամանակ Ալեևը արդեն գիտեր, որ Ղարաբաղը և պետք է դատարկի, և պետք է հայերին այդտեղից անմիջապես վռնդի. Եվ ոչ թե սա Ալիևի որոշումն էր, այլ որոշումը կատարվել է հենց սրանց կողմից. Եթե մենք դիտարկում ենք նույնպես այստեղ ներկա է նաև այս կապիկը, որը այս օրերին գտնվում է Բաքվի բերդերում, և բոլորը խոսում են, որ շատ վատ է մեր հայրենակիցները նախ հավաքվում են և քննարկում հայրենիքը փրկելու համար ինչ կատարվի և միասին որոշվի, ոչ թե հայրենակիցները գնում են ամեն մեկը դառնում մեկ երկրի շպիոն, հետո ափսոսանք, որ սրանց հետ այսպես բան է կատարվել. Հետագայում Հայաստանի վերանալուց հետո ինչ են կատարելու, գտնելու են նորից Նեմեսիս կատարող երիտասարդներ և մի հարուստ հայ, իբր նրանք կատարեցին, և Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան, թե Բրազիլիա փախած բոլոր Սերժիկ, Մերժիկ և դրանց ծակերին, բոլորին գյուլելու են, իբր հայերը վրեժխնդիր լուծեցին իրենց դավաճաններից, բայց հենց Հայաստանում այդ կարգերը սկսած Լևոնի ժամանակվանից, երբ որ խորհրդային միությունը քայքայվեց, արդեն որոշվել էր ոչ թե Մոսկվայում, այլ Լոնդոնում որոշվել էր, որ պետք էր հայերին ճնշել, հայերին նորից վերացնել. Հայերը կատարեցին իրենց միսիան վերջին անգամ Սովետական Միության գիտության և տեխնիկայի ասպարեզում, և այսօր նույնպես Ռուսաստանի ավիացիոն և այլ բնակավարներում աշխատող մի շարք նաև նշանավոր հայեր, որոնք ծաղկացնում են Ռուսաստանը, և այդ պատճառով նույնպես հայերին պետք է նաև վերացնել աշխարհի երեսից, հայերը պետականություն չպետք է ունենան, հենց այս որոշումը կատարում է այս ոչխարը, և դա ոչ մի պատահականություն չի, ահա խնդրեմ հայերը, կաթողիկոս կոչվածը, ինչպես նաև Արմեն Սարգսյանը թե Սերժի հետ, և նույնիսկ այսօրվա նրանց թակավորը եղել է նաև Հայաստանում Սերժի վերջին տարիների ժամանակ, այս բոլորը տեսնում եք, եթե ցանկանային Հայաստանը փրկել, միգուցե սրա ոտքերը ընկնեին նաև վճարային և Հայաստանը փորձեին փրկել, բայց նրանց պետք չի եղել ոչ մի Հայաստան փրկել. Այժմ Իրանի հարցը, Իրան և Իրաք, պայմանագիր ճանապարհային, այստեղ ինչ եմ ուզում սա շեշտել, սա շեշտում եմ նրա համար, որ Իրանը փորձում է Հայաստանով դուրս գալ Սևծով և այլն, բայց Իրանին առաջարկեցին, խնդրեմ Իրաքը, Իրաքով կարող ես դուրս գալ, պետք է թողնես, որպեսզի Հայաստանը վերանա աշխարհի երեսից, և հնարավոր է վերջին նաև Ղարաբաղը դատարկելու, Արցախը դատարկելու, և դրանից հետո արդեն Զանգեզուրի հարցում Իրանը չխառնվի, քանի որ Իրանին արդեն Սևծով տվել են ճանապարհ Իրաքով դուրս գալու դեպի Եվրոպա և աշխարհ, նրա համար արդեն տարբերություն չկա, կարող են ստիպել Իրանին, որ տարբերություն չկա, որ ճանապարհով, և շարունակենք ու կդիտարկենք նաև ավելի հետաքրքիր հարցեր, Հնդկաստան և ճանապարհ, Հնդկաստանը արդեն որոշեց և արաբական երկրներով Իզրայելով դուրս է գալիս,
նրան այլևս Հայաստանի ճանապարհը պետք չէ։ Նաև Հնդկաստանին հասկացրեցին այդ ամենը, որ Հայաստանը պետք է չգտնվի Մետաքսի ճանապարհի վրա։ Եվ Հնդկաստանը հայտարարեց եւ պայմանագրեր կնքեց արաբական արայի թերակղզու այս խայտառակությունների հետ, եւ այսպես պետք է դուրս գա Իսրայելով, պետք է դուրս գա արդեն եվրոպական մաս։ Հաջորդ հարցը՝ Մետաքսի ճանապարհ։ Ամենադժվար հարցը այստեղ սա է, եւ այս մասին ես շատ երկար եւ մտածել եմ, եւ ձեզ նաեւ այս մասին տեղեկություններ եմ տվել։ Ինչն է այստեղ հարցը Մետաքսի ճանապարհի։ Մետաքսի ճանապարհը թեպետ եւ 10 Քրիստոսից հետո հայերը միշտ կռիվների մեջ անգլիացիների պատճառով փոքրացել, եւ նույնիսկ պետականություն չունենալով 12-րդ դարում ավելի մեծ առևտրական նավատորում ունեին, քան անգլիական ռազմական նավատորումներ, քանի որ Հայաստանը գտնվելով Խաչմերուկում եւ հենց Մետաքսի ճանապարհը հայերն էին բացել, այսօր հայերին վերացնում են այստեղից, հասկանալով նրա համար, որ նույնիսկ եթե երկաթ գծով ավտոմեքենաներով պետք է բեռները հասցվեն Եվրոպա եւ Եվրոպայից ինչ-որ բաներ նաեւ այստեղ հասցվեն, ապա հայերը պետք է չլինեն, քանի որ հայերը ավելի արագ են ընկալում այդ ամենը և կարող են հարստանալ վերցնել ինչ-որ մաս իրեն ձեռքը անգլիացիներից հետո երկրորդը լինել։ Դրա համար այս մասից հայերին ընդհանրապես պետք է վերացնել։ Իսկ այն, որ խոսում է, որ մենք անհրաժեշտ ենք Ամերիկա, Հնդկաստան և այլն, դրանք բոլորը խաբեություններ էին, դրանք բոլորը կեղծ մտքեր են, և այդ ամենը արդարացում չունին։ Կրկնություն չլինի նախորդ ֆիլմը նաև, և Պուտինը, և Էրդողանը, և Ալիևը, և բոլորը դրանք, բոլորը հանդիսանում են անգլիական լրտեսներ և տարբեր ուղությունների, ինչպես եթե կդիտեք, կհասկանաք որը որ ուղությունով ինչպես, և նրանք միասին կատարում են այդ ամբողջը, միասին կատարում են հայերի վերացման հարցը, և իբր հայերի մի մասը գտնում է Արևմուտքն է մեղավոր չոքնեց, մի մասը Պուտինն է, Ալիևին հնարավորություն տվեց, հարցակվեց, բայց չէ, սա նման է մի խաղի, երբ որ թաղային հեղինակությունը կանգնած, երեք հոգու ասում է սրան ծեծեք, են մի երեքին ասում է գնացեք իբր կոգնեք, բայց մի լավ շանտուր տալուց հետո, որ հիվանդանոց կընկնի, իբր կհասնեք նրանց ցույց կտակ, որ ապտակում եք, բայց դա կեղծ կկատարեք, այստեղ այդ ամբողջ խաղը դա է։ Դրա համար ինչի համար Արցախը դատարկելուց առաջ Թուրքիայում հանդիպում են Ամերիկայի Միացյալ Նահանգների, Եվրոմիության, Ռուսաստանի, Ադրբեջանի ներկայացուցիչները, որպեսզի իբր Ալիևը չարձակվի Արցախի վրա, բայց ոչ Արցախից, ոչ Հայաստանից ոչ ոք չկար, և ոչ մեկը չի ստացել հաղորդագրություն, որ Ալիևը մերժել է նրանց, պետք է հարձակվի ձեզ վրա։ Այսինքն այս ամենը և ամերիկյան այդ 1000 հոգեանոց դեսպանատունը նաև նրա համար է, կարող եք նաև դա փորձել, կարող եք թեկուս Նիկոլներ, Սերժիկներ և այժմ Բևերը իրար մեջ պայմանավորվել, իբր Բևերը հաղթեց նստիկը, տեսնեք, որ հենց ամերիկյան դեսպանատունը կհայտարարի, որ Բևերը, որը հայանպաստ գործ է կատարում, կհայտարարի, որ Բևերը ռազմական ճանապարհով և նրանց աշխարհը չպետք է ընդունի, քանի որ ռազմական ճանապարհով անընդունելի է վերցնել կառավարությունը։ Այդպիսի մի փորձ կատարեք, կտեսնեք, որ նույնպես այս ամենը ճշմարտություն է։ Այն, ինչը ես խոսում եմ և ժամանակին, եթե ինչ-որ փորձել եմ ձեզ դուխ տալ,
բարձրացնել ձեզ տրամադրությունը և վախահանել ձեր մեջից նրա համար, քանի որ եթե բոլորդ անվախ լինեիք և 5 միլիոն հայ բնակվեր, ինչպես 88 թվականից հետո պետք է կրկնապատկվեր լիներ այժմ 5-5.5 միլիոն մարդ Հայաստանում, և բոլորը պայքարեին, և բոլորը թքեին աշխարի այն ամենի վրա, որը կփորձեր ստի կողմը բռնել և տանել իրեն ճշմարտությունը, այդ ամենը չէին կատարի, այլ կտային մի այլ կարգավիճակ Հայաստանին կամ Հայաստանին տուպիկի մեջ կթողնեին, այդ ճանապարներով կտանեին. Բայց մի քանի որ տեսնում եմ, որ ազգը բաժանվել է 3 մասի, սուսուփուսներ, ռուսամետներ, արևմտամետներ, դրա համար փորձում են և կատարում են փայլուն ձևով հայերի ոչնչացումը։ Ինչի համար արցախցիներին նաև բերեցին Հայաստան, ոչ թե ամբողջովին կատարեցին ցեղասպանություն։ Մոտ ժամանակներս կատարելու են նաև ռեստարտը, ռեստարտը դա այսինքն նաև, որ կատարելու են աշխարի իբր ոչնչացում և նորից ովքեր կմնան նրանց հետ ռեստարտ կատարել։ Ինչպես են դա կատարելը։ Ինչպես գիտենք, մի քանի տարի առաջ նաև կաբրիոլետ ուղարկեցին տեզերք, զարմացակ թե ինչի այդ անասունները նասան ուղարկեց կաբրիոլետ և մոտարապես 19 տեզերական նավեր, որոնք արձակվել են, կատարում են այնտեղ լազերային էկրան ստեղծեն, որպիսի իբր Քրիստոսը կերևա տեզերքում, նույնիսկ հնարավոր է նաև կաբրիոլետի մեջ նստած լինի կամ այնտեղ ինչ-որ հրեշտակներ դնեն և այլն այդ ճանապարով, և այդ ինձ թվում է, ուզում են նաև այդ կաբրիոլետը նաև վառվի, դառնա մի կոնդ և ընկնի երկրի վրա, և իբր դրանից սկսվեց աստված չներեց մեղավորներից և սկսվեց ռեստարտը, այսինքն 3-4 այդ ինտերվալում մարդկանց ոչնչացում, միլիարդ մարդկանց ոչնչացում, և այդ ռեստարտի ժամանակ մենք այլևս պետ չենք, և քանի որ ռեստարտը տեղի ունենալու և դրանից առաջ մաքրում են նաև Հայաստանը, Հայազգը ընդհանրապես ճնճվում է աշխարի երեսից, և դա կատարում են բոլորը միասին, դա ոչ թե Ռուսաստանի ցանկությունն է կամ Թուրքիայի կամ Ադրբեջանի ցանկությունը։ Նաև Մինաս Բաղդեմեսյանը կատարել է մեծ ուսումնասիրություններ, սկսած Ստամբուլից մինչև Տրապիզոն, և բանից պարզում է, որ այնտեղ բնակվող թուրքերի 70%-ի մեջ կա հայկական արմատներ և հունական արմատներ 60-62%, այսինքն թուրքերը, որոնք իրենց անվանում են թուրքեր, նրանց մեջ և հայկական և հունական արմատներ կան, այսինքն նրանք ոչնչացնում են իրենց տեսակին, մենք իրենց տեսակն ենք համարվում, քանի որ նրանք են մեզնից բուծվել և հույներից, նրանք վերացնում են մեր տեսակին իրենց տերերի հրահանգով, և եթե մեծամեծ թուրքերին նաև դիտարկեք, Էրդողան և այլն և դրանից առաջ և հայտնի բոլոր թուրքերին, ապա կտեսնեք, որ նրանց 95%-ի մեջ հայկական և հունական արմունք, այսինքն նրանք ոչնչացնում են իրենց ցեղակցին,
Da, nu e ne înșpes asel, șună, voci în ceas nume gailin, cam gaile șană. E te copit vedea belving, copit arta ait ving, ait harțăv. Isca arțahi, aia tapumă, ait ceana parov, inci catarvețiv, n-ai veste că ce mai asta nu et ratva micosneri, Եվ այլ անկուսակցություններ, հավակներ, բան, որ կատարում է, քերիք է աննորմալություն կամ հիմարություններ դուրս տակ. Եվ որ դիտորդները եկել են Բաքու, Բաքվից արդեն Արցախ, դիտորդների ռապորտը եղել է այսպիսին. Այնտեղ ամեն ինչ նորմալ է, ոչինչ, ոչնչացված չէ, բռնի ձևով ալևը չի քշել, հայերն են հեռացել Արցախից։ Խնդրեմ աշխարհի նաև այս պատասխանը։ Իսկ ձեզ եթե թվում է, որ ինչ-որ մեկը անկախ ալևը այդքան մեծ գայլի սիրտ էր կերել, որ 120,000 հայերին դուրս արեց, Դա տերերի երանգն է, ալևը կատարեց։ Եվ այստեղ եթե մենք վերցնում ենք ճշմարտության մասին, ինչպես ասում եմ, ամեն հարցի համար գտնենք մեկ պատասխան, ապա ամեն հարցի համար ալևը տվել է նախնական մեզ հնարավորություն, որ էսել են կատարելու իմ ձեռքերով։ Փորձեք դրանից դուրս գալ լավ իրավիճակում։ Եվ հայտարարել է, Երևանն էլ է մերը, Սևանն էլ է մերը, Զանգեզուրն էլ է մերը, այսինքն նրան ասել են, որ դրանք բոլորը պետք է վերցնես, պետք է դառնա Ադրբեջան, եւ ինքը դա ձեզ հայտարարում է, որպեսզի հասկանաք, որ վերևում որոշված է ձեր ճակատագիրը, դուք դատապարտված ազգ եք։ Քանի որ չկարողացան ինչպես Գարեգին նշտե Հիտլերի հետ պայմանագիր էր կնքում եւ այստեղ չկարողացան այս մի շարք ոչխարները չկարողացան սրա հետ աշխարհի նոր տիրոջը լուծել իրենց հարցը։ Հիմա դուք ինձ հարց կտաք, կասեք, բա ասում ես ամերիկյան ճյուղը ավելի հզոր է, քան եվրոպական, այսինքն անգլիական ճյուղը։ Այո, այդպես է, բայց աշխարը, երբ որ նրանք բաժանել են իրար մեջ, սա իրենցն է, սա իրենցն է, դրա համար ես միշտ ֆիլմերում շեշտել եմ, Ամերիկան էստեղ այդքան էլ չի խառնվի, քանի որ սա անգլիացիներինն է եւ անգլիացիներն են այս հարցի պատասխանատուն։ Եվ ես ձեզ նաեւ շեշտել եմ մեկ այլ բան, որպեսզի մենք ճիշտ է մեր ճանապարներով եւ իզնից բարձր նույնպես իրեն ճանապարներով այդ ամենը ուղարկել են Անգլիա, որ մենք գիտենք հերիք է այդ հիմար խաղաք մեզ ոչնչացնեք եւ գցեք ռուսի, թուրքի կամ ադրբեջանցու վրա, մեզ հանգիստ թողեք, մենք էլ ունենք մեր անելիքը եւ ինչպես նշել եմ նաև մատերիայի անհետացումը, մատերիայի մահն է, դա ոչ թե մի տեսակի ծածնում է, այլ մի տեսակի, այլ դառնում է ինքը ոչնչություն, վակում։ Եվ այդպես երկիրը նույնպես կարող ենք վերացնել, այդ ամենը հայտնվել է իրենց, բայց նաև որպեսի չմտածեմ, որ Հայաստանում բոլորը խիարներ են եւ աննորմալ կենդանիներ, որոնց այսօր կսպանեն, թե վաղը հեշպետներն էլ չէ, պետք է գնաք դրանց դեսպանատան դեմը եւ ասեք, հերիք է ձեր բորենիներին, ռուսներ, թուրքեր եւ ազերիներ, բերեք մեզ վրա, մենք արքայական ազգ ենք, արարիչ ազգն ենք, եւ եթե ցանկանում եք մեզ վերացնել, նորմալ ձևով վերացրեք, ճշմարտությունը մեկն է, մեկ, եթե Անգլիան ունի թագավոր, ապա թագավորը պետք է իրեն վայել ձևով պահի արարիչ թագավոր ազգի նկատմամբ, ոչ թե այդպես։ Այդ մասին պետք է խոսեք, միգուցե այդ միակ բանը փոխի նրանց
որոշումը եւ աշխարհը այդ մասին նույնպես պետք է իմանա, որ դուք ինչ եք ասում եւ ում եք ասում։ Եվ աշխարհի իրական խաշմերուկը սա է, եւ հայերը որովհետեւ չզարգանան եւ Չինաստանից եւ Հնդկաստանից ապրանքները գան Եվրոպա, հայերին այս արանքից պետք է հանել։ Դրա համար հայերը ապրել է սա այս ամբողջը, որը սա իմ քարտեզը չէ, սա ինչ-որ մեկից եմ ես սա տպել, այս քարտեզը, որ դուք տեսնում եք, սա իսկական հայկական խաշմերուկի մի մասն է, իսկական խաշմերուկը, ահա այսպիսին է եղել, այստեղ Ֆրանսիան, այստեղ լեական ցեղախմբերը, եւ այսպես խաշմերուկը եղել է մեր ձեռքին։ Եվ նաև Ուրալյան լեռներով չեն կարողացել անցնել եւ Ռուսաստանի այդ բաներով։ Միայն այստեղ Սիցիլիան է եղել առանձին, մնացածը բոլորը եղել է մեր տիրապետության տակ։ Այստեղ մենակ Սիցիլիան է եղել առանձին։ Սա է կոչվել աշխարհի խաշմերուկը, եւ այսօր եթե մնացել ենք մենք մի փոքր այստեղ սեպ, որ նորից կարող ենք ուժեղանալ, դրա համար մեզ աշխարհի երեսից վերացնում են։ Եվ նաեւ այստեղ ձեզ համար մի հաճելի լուր, ճիշտ է, բոլոր լուրերը ոչ հաճելի էր, եթե հնարավորություն ունեք եւ ազգը հնարավորություն ունի ռեստարտի ժամանակ, որբիսի գոնե 10 միլիոնից մնա 1-2 միլիոն մարդ, ամենաապահով տեղը այսօրվա դրությամբ դա Մոնղոլիան է, Մոնղոլիանը եւ Ղազախստանը մի քիչ, եւ Ավստրալիա, Կանադա, մնացած բոլոր մասերը կարող եք չգնալ, բոլոր տեղերում էլ ռեստարտ է լինելու, նույնիսկ Անգլիայում են ռեստարտ անելու, եւ նույնպես շատ կարևոր լուր, բոլորի համար շատ ցանկալի։ Հիմա կասեք ինչ չար մարդ եմ անտատ վատ լուրեր եմ հայտնում ձեզ, բայց ճշմարտությունը մեկն է։ Եվ նաև ուրախ լուր Իվան Իվանովիչի կողմից, մեր ծածուկ հայի, որը ծածուկ հայերի ղեկավարն է հանդիսանում Ռուսաստանում եւ Ռուսաստանի քանդման մեջ ամենամեծ գործողությունները նրանք են կատարում, նաև լավ լուր հայտնեց, որ Հայաստանը հնարավոր է Պուտինի ցանկությամբ, աշխարհի տերերի թույլատրությամբ հնարավոր է մտնի Ռուսաստանի կազմի մեջ եւ դառնա Կրասնադարի երկրամասի մի փոքրիկ ինչ-որ հողակտոր, եւ շարունակությունը Հայաստան պետք է, Հայաստանը պետք է կոչվի Կրասնադարի մարզի կցորդ, եւ Հայաստանում պետք է բերվի Կրասնադարի մարզի այսօրվա ղեկավարի փող ղեկավարը, անազգանունն էլ ասել չեմ ուզում տեղադրեմ, ոչ նկարա ոչ անազգանուն այդ լակոտ լուկուտների, եւ երկրորդը նաեւ ուրախալի լուր ԱԱՑ-ի եւ ամբողջ Հայաստանի ոստիկանության ուժային կառույցների համար։ Նաեւ ուժային կառույցները գալու են Ռուսաստանից, եւ դուք այլևս ուժային կառույցներ չեք լինելու, գնալու եք, նստեք ձեր դիվաններին, թին գտակ, եւ նայեք ռուսները ոնց են հայերին ծեծում փողոցներում, ջարդում, փշրում, եւ հետագայում Հայաստանում մնում են միայն մի քանի հայեր, որոնք դանոսներ են տվել ռուսներին, եւ մնացածը լինում են ռուսներ եւ ադրբեջանցիներ։ Ահա ձեզ համար նաեւ ուրախալի լուր, որը հասցնեք մի 5-10 տարի ավել ապրեք, դա ձեզ համար հաճելի կլինի, ամեն փողոց դուրս գալուց ռուս մլիցեքը ձեզ ծեծեն, կամ կան տանիս տանեն ինչ-որ մեկին, որ կամ պետք է մեզ տաս այսքան
danos te ce întanică dvari cătăng. Sair, inci țancațac, ainel catarume sireli haier, ef șutov cam cădarna Krasnodari Mars, cam cădarnac Turciai Villaet, voriți eto, espes te impes duc Hayastanits veranume. Ef, esor iete noris părnelec Nicoli Poce, ef Nicola Իմիջալյոց ասեմ մակի վրա թքած ունեմ, մակը դա ոչ մի նորմալ կարույց էլ չի, թե մակում Նիկոլն ինչ կասի, թե սա ինչ կասի, թե նա ինչ կասի, մենակ դա ալիբ են վերցնում հայերիդ համար. Դրա համար վերջում դուրս է գալու, որ Նիկոլն էր մեղավոր, Սերժն էր մեղավոր, աշխարհը մեղավոր չէ, ոչ անգլացի, ոչ ռուսները, ոչ թուրքերը, ոչ ազերիները. Դա համար խելքներդ, գլուխներդ հավաքեք, ինչպես այդ թաթար ռուբոյին և մնացածին, բոլորիդ էլ նույնպես նույն օրն են գցելու, այնպես որ դուք դրանից փրկվելու ոչինչ էլ չունեք. Եվ այստեղ նաև մի հարց, նաև ձեզ համար ցանկալի մի հարց, Այսօրվա դրույթյամբ, եվ որ իմեիք ասեք շատ անպետք այլանդակ մարդ եմ, բայց եվ որ Արցախից փախչում էին, ենտեղ մոտարապես 1000 մարդ է մնացել, բայց Արցախի մլիցեքին ինչ եք ընտանիքներով հանդերս Հայաստանում տունտեղ տալիս, Նույն մլիցեքը, նույնն էլ Հայաստանի մլիցեքը, ասեմ ձեզ, թե Արցախի մլիցեքը, բոլորիդ էլ լավ գիտենք, թե Հայաստանի մլիցեքը, կամ այսօր լրիվ ցածեք դնում զենքները, եւ Արցախի մլիցեքին տունտեղ չտակ, թող փողոցներում սատկեն, այդ էլ իրենց ուզածը, այդ էլ կատարվեց, նույնն էլ Հայաստանի մլիցեքին եմ ասում, մտակ արտասահման, որ երկիրը մտակ ընտանյոք հանդերձ մորթվելու եք, բոզի տղեր Եսքանը, եւ հասկացեք, որ արդեն թե Նիկոլով, թե ձեր մլիցեքով, թե Սերժիկ Մերժիկներով արդեն հասել եք գագաթնակետին, եւ պատրաստվեք, ով հնարավորություն ունի եւ գումարներ ունի, փախեք, ինչպես Թուրքիայից փախան 15 թվականի ժամանակ հայերը, որոնք այն ժամանակ բոլորն էլ գումարներ ունեին, այսօր բոլորիդ որն էլ բաց է, դրա համար թև թիգունքի կամ կանգնեք կամ դա արեք, իսկ այդ բոզի տղերքը եւ որ մտան արտասահման, ընտանյոք հանդերձ մորթվելու եք, եւ բոլորիդ էլ անուն ազգանունով, նկարներով, ամեն ինչով բոլորիդ էլ գիտենք, փրկվելու ոչ մի ճանապարհ չունեք, կամ Հայաստանը պետք է մնա դուք Հայաստանում, որպեսզի փրկվեք, կամ Հայաստանը վերացավ, դուք արդեն կենթանի տրուպներ եք, իսկ եթե Հայաստանը Ռուսաստանի մեջ անցավ, ռուսներն են գալու առաջինը ձեզ և ձեր ընտանիքներին բռնաբար են, քանի որ Կրասնադարի մարզ եք դառնալու, ոչխարներ, այսքանը։